Գիտեք ինչ է խանգարում ձեզ քայլեր անել, գնալ դեպի ձեր նպատակները, ինչ-որ բան սկսել կամ անել այն, ինչ որ դուք վաղուց ուզում էիք անել։ Հաճախ գալիս են ինձ մոտ աղջիկները և ասում են. ես մոտիվացիայի պակաս ունեմ, իմ մոտիվացիան ինձ չի բավականացնում ավարտին հասցնել իմ սկսածը, միշտ ես սկզբում ակտիվ սկսում եմ, իսկ հետո շատ կարճ ժամանակ անց թողնում եմ։ Ծանո՞թ է։ Իսկ հետո մենք սկսում ենք վերլուծել, հասկանալ, թե դա ինչից է գալիս։ Եվ գիտեք մեծ մասամբ ինչ է պարզվում։ Ընդհանրապես խնդիրը մոտիվացիան չէ, խնդիրը այն է, որ դուք վախենում եք իդեալական չլինել։ Դուք ուզում եք միանգամից ճիշտ ընտրություն անել, միանգամից իմանալ, միանգամից ամեն ինչ կարողանալ, միանգամից հասկանալ, միանգամից լավը երևալ, վստահ երևալ, ու արդյունքում ոչինչ չեք անում, որովհետև ձեր գլխում այսպես է, դուք պետք է դառնաք սկզբում այդ իդեալականը, հետո նոր սկսեք անել, բայց կյանքում հակառակն է աշխատում, սկզբում դուք անում եք քայլ, իսկ հետո դառնում եք համապատասխան այդ քայլին մարդ։ Դրա համար ինչ եմ ես միշտ խորհուրդ տալիս։ Ես միշտ խորհուրդ եմ տալիս մտքում պահել և ինքներդ ձեզ կրկնել հետևյալը. ես պարտավոր չեմ իդեալական լինել, ես կարող եմ սխալվել, ես ինձ թույլ եմ տալիս սխալվել։ Փորձեք և կզգաք, թե ինչքան եք թեթևանում։